Ողջույն բոլորին, տեսանյութում լուսնային 4-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է մարտի 24-ին ժամը 07:15 րոպեից մինչև մարտի 25-ը 07:25 րոպե։ Խորհրդանիշը գիտելիքի ծառ, ընտրություն բարու և չարի միջև։ Պասիվոր է համարվում։ Եղեք հանգիստ, առանց ավելորդ աղմուկի անցկացրեք այս օրը։ Անտառում զբոսանքի, աղոթքների, մեդիտացիայի, նախնիների հիշատակի, նաև գրքեր կարդալու օր է համարվում։ Մտածեք ձեր հետագա ճանապարհի մասին, գտեք ձեր ճիշտ ուղին։ Չորրորդ լուսնային օրը շատ բարենպաստ է մարզումների համար։ Կապված տեղեկատվական տեխնոլոգիաների կապի, հեռախոսակապի, նաև ինտերնետի հետ ամեն ինչ լավ կստացվի։ Այս օրը չպետք է արագ որոշումներ կայացնել։ Ավելի լավ է ամեն ինչի շուրջ 10 անգամ մտածել և միայն դրանից հետո որոշում կայացնել։ Կոլեկտիվ աշխատանք խորուրդ չի տրվում, նաև ծառերը չի կարելի կտրել։ Այսօր նաև կարող եք տեսնել մարգարեական երազներ, անգամ կարող են ձեր մահացած նախնիները գան ձեր երազին։ Դա բացատրություն ունի։ Այս լուսնային օրը ռոմանտիկ ժամադրության համար հարմար չէ, հատկապես եթե դրանից շատ բան եք սպասում և մեծ հույսեր եք կապում։ Եթե ունեք ավելորդ կուտակված խնդիրներ ձեր անձնական կյանքում, ապա ավելի լավ է դիմեք մասնագետի օգնությանը, եթե իհարկե ձեզ շփոթված և անօգնական եք զգում։ Քանի որ լուսնային 4-րդ օրը ավանդաբար կապված է ընտանիքի շարունակության հետ, ապա այսօրվա բեղմնավորված երեխայի միջոցով նախնիներից մեկը կվերադառնա ընտանիք։ Լուսնային 4-րդ օրը բեղմնավորված երեխան լինում է քնքուշ, բոլորին սիրող։ Հաճախ իրենք լինում են ընտանիքի ֆավորիտները և շրջապատված են լինում բոլորի սիրով։ Այդ իսկ պատճառով երեխան կարող է ծուլ դառնալ, դրա համար հարկավոր է զգույշ լինել դաստիարակության հարցում, որպեսզի չփչացնեք իրեն։ 4-րդ լուսնային օրը ծնված երեխան կարող է մեծանալ շատ էգոիստ։ Ծնողներից ոմանք կվերսկսեն հոգեբանական գրքեր կարդալ, որպեսզի կարողանան վերահսկել իրենց երեխային և ճիշտ ուղու վրա ուղորդեն։ Այս օրը ծնված մարդկանց մեջ կա որևէ առեղծված, որն իրենք բացահայտում են իրենց ամբողջ կյանքի ընթացքում։ Նրանք իրենք իրենց լիովին չեն ճանաչում։ 4-րդ լուսնային օրը փայտի հետ ցանկացած աշխատանք հաջող կլինի։ Ինչ էլ որ անեք դրա հետ, սղոցում, պլանավորում, նաև ինչ-որ այրում, ծառերի հատումն անթույլատրելի է, լավ ժամանակ է տունը նաև մաքրելու համար։ Այս ժամանակահատվածում ծառերի ետումը խորուրդ չի տրվում, քանի որ կարող են վիրավորվել։ Նույնիսկ ծաղիկներ հավաքելը հատկապես արմատով, դա անհնար է։ 4-րդ լուսնային օրը հարմար է փայտամշակման հետ կապված շինարարական աշխատանքների համար։ Հյուսնագործները, ատաղձագործները, փայտի փորագրիչները, հա, բաց մի թողեք ձեր հնարավորությունը, ձեզ համար հիանալի օրը։ Եվ այս օրը դուք կարող եք կառուցել նավեր նաև և ջրաղացներ։ Առողջություն։ Թույլ օրգաններն են կոկորդը և վիզը, վահանաձև գեղձը, փորձեք քիչ գոռալ, քանի որ կարող եք վնասել ձայնալարերը։ Այս օրգաններին վիրահատություններ չի թույլատրվում և առհասարակ վիրահատություններ չեն թույլատրվում աճող լուսնի ընթացքում։ Ալկոհոլ չի թույլատրվում, զգույշ եղեք, որ անգինայով չհիվանդանաք։ Եթե այնուամենայնիվ վարակվել եք լուսնային 4-րդ օրը, ապա պետք է անհապաղ դիմել բժշկի և վերացնել պատճառը։ Եթե չեք ցանկանում անհարմարություն զգալ, չեք ուզում կարոտի և տխրության զգացում ունենալ, վախի զգացում մտերիմների և երեխաների համար, չեք ուզում, որ իմունիտետը նվազի և կոկորդի ցավ առաջացնի, ուրեմն վարսավիրանոց մի գնացեք, մի կտրեք ձեր մազերը, լուսնային 4-րդ օրը։ Միայն կարելի է երեխաների մազերը կտրել, հարդարել, իրենց համար բարենպաստ է։ Մազերի ներկում, թեկուզ արմատները ներկելով դուք կարող եք ձեր կյանքը կայունացնել ֆինանսական և կարիերայի առումով։ Ամբողջությամբ մազերի երանգը չարժը փոխել, պետք է ներկեք այն երանգը, որը այս պահին ձեր մազերի վրա է, պարզապես թարմացրեք այն կամ ներկեք միայն արմատները։ Եթե որոշել եք կտրուկ փոխել մազերի երանգը, ապա ավելի լավ է սպասեք ավելի բարենպաստ օրերին։ Այսօր կարող եք միայն խնամել ձեր մաշկը, աչքերի տակից պարկերը հեռացնել։ Դրա համար խորհուրդ են տրվում առավոտյան և երեկոյան քերած կարտոֆիլի դիմակները։ Առավոտյան և երեկոյան 5-10 րոպե կարելի է երիցուկի թուրմեր կամ մաղադանոսի թուրմեր քսել։
Դիմակը հեռացնելուց հետո քսեք A եւ E վիտամիններով կրեմ։ Աչքի ներքին կտրվածքից ստորին կոպի երկայնքով դեպի քունքերը։ 20 րոպե հետո տաք թեյով թրջած բամբակյա կտորով հեռացրեք դիմակը եւ կրեմի հետքերը։ Ֆինանսների հետ կապված բոլոր գործերը կարող են այնքան էլ լավ չընթանալ։ Խորհուրդ չի տրվում սկսել նոր գործեր, բայց ավելի լավ է շարունակել սկսածը։ Կարող եք ուղղել նաև ձեր սխալները։ Գործնական եւ ֆինանսական գործարքների համար 4-րդ լուսնային օրը շատ հաջող է։ Հաջողությամբ կլուծվեն ֆինանսական խնդիրները։ Պայմանագրերի կնքում, տեղեկատվության մշակում, կարևոր որոշումների կայացում, ձեր բիզնեսում ֆինանսներ ներգրավելու հետ կապված պայմանագրերի կնքում։ Այնուամենայնիվ պետք է որոշ չափով զգույշ լինել, վերլուծել ամեն ինչ, առաջ շարժվել սխալներից խուսափելու համար։ Այսօրվա երազները մարգարեական են։ Նրանք զգուշացնում են ձեզ, թե ինչպես պաշտպանվել ձեզ անախորժությունից եւ գայթակղություններից։ Պարզապես պետք է դրանք ճիշտ վերծանել։ Լուսինը ցուլ նշանում կլինի մինչև մարտի 26-ը երեկոյան։ Լուսինը ցուլում դա գեղեցկության, սիրո եւ ֆինանսի տունն է։ Երբ լուսինը մտնում է ցուլի նշան, սկսում է իշխել խաղաղությունը եւ կանացի սկզբունքները։ Աշխատանք եւ կարիերա։ Այս օրերը բարենպաստ են երկարատև աշխատանքի համար, որը կպահանջի համբերություն, կայունություն եւ գործնական մոտեցում։ Լուսինը ցուլում աջակցում է գյուղատնտեսությանը, արվեստին, շինարարությանը եւ կահույքի արտադրությանը եւ այն մարդկանց, ում գործունեությունը կապված է կանանց, գեղեցկության, հարմարավետության, շքեղ ապրանքների, բնության եւ կենդանիների հետ։ Լավ ժամանակ է հաշվապաների, բանկիրների համար։ Հնարավոր է կնքել երկարաժամկետ պայմանագրեր։ Ֆինանս։ Կարող եք գնել տուն, հող, այն ամեն ինչ անհրաժեշտ է առօրյա կյանքի համար, շքեղ իրեր, հագուստ, զարդեր, դրանք կլինեն արժեքավոր, գեղեցիկ, օգտակար և դիմացկուն։ Հարաբերություններ։ Այս պահին սկսված վեպերը, եթե առաջին օրը հաջող լինի, կլինեն երկար, լի կրքով, հաճույքով և քնքշությամբ։ Ինչպես են պահում իրենց երեխաները այդ օրը։ Երեխաներն ավելի խաղաղ են, թեև ավելի համառ են, հետ քաշված և դանդաղ։ Ցույց տվեք ձեր սերը, մի նախատեք իրենց, առաջարկեք նկարել կամ որևէ բան պատրաստել միասին։ Տվեք նրանց գործնական աշխատանք և խրախուսեք դրա համար։ Պլաստիկ վիրահատությունը թույլատրվում է միայն որովայնի ազդրերի և հետույքի ճարպային կուտակումների դեպքում։ Արդյունավետ է վակումային մերսումը և պասիվ մարմնամարզություն մարմնի այդ հատվածներում։ Նաև ուշադրություն դարձրեք ձեր առողջության այդ օրը։ Այսքանը, սիրելիներս։